Երյակը միասնականոր են գործի, երյակի որոշումները ի կատարած են։ Եվ միասնաբար կոչ եմ անում նույնիսկ հանրապետական ցուցակցությանը։ Միանա այդ մեր երյակ ցուցակցությանը, միասնականոր են հաշտուցել։ Կռվով, պայքարով հաշտություն չի լինելու։ Խաղաղ ճանապարհով իրար հասկանան եւ պայքարեն միասնական։ Մտածեն, որ մի եւ միասնական ժողովի համար է պայքարը։ Ոչ թե միայն իշխանություն դինի։ Իսկ այն մնացած մարդիկ մնացած սովորում են բազմաթիվ այդպես չունի։ Դրա միասնականություն են հանդես կան առաջնահերթ դրույթը ժողովի սոցիալական ուղղությամբ։ Եվ կամ իսկ արտագաղթ։ Այսօր բادرության մեզ սահմանադրություն պետք չէ։ Մեզ նախկին սահմանադրությունն է բավարարում։ Որ վատ սահմանադրություն չկա։ Կա սխալ ղեկավարում։ Այդ սխալ կառավարման դեմ պետք է մենք պայքարենք։ Համակարգ փոփոխություն պետք է լինի։ Կարևորը սա է։ Ուզենայի օրինակ Սյունիքի նախարարը ոչ թե եկեղեցու ասել, այլ տանը եղածների պահի։ Էդ է կարևորը։ Թե չէ եկածները ինչ են, գալիս են ու հիաստան։ Չեն էլ ուզում, դա բիզնես է մնալու գլխներ, եպսի օին է խաղում, որ բան է, հետո չեմ ուզում ասել, բայց պտի ասել, որ Ամերիկայի նախագահը որ ասել է լավ կապանցել։ Դե մեկը ասեց, ինչի բա ես եմ փողը, մեստերից որ նարա դե ալ։ Ես ինչ բանական, որ ուզում եմ հաշվորեն, որ ստեղ Հայաստանում գան և տրանսպորտի հարցերը ուծեն։ Լավ, կարողանան այդ հարցերը լավ ուծեն, բայց ուզում չէ տալիս գա։ Եթե մեկը ուզում այիչ ու ստեղ լավ գործ դնի, ոչ թե շաքարի մոնոպոլիանը, որ ասում են, դենա անում են, ոչ, թե մի քանի հոգի։ Ինչի անպայման ուզում են ու բարի։ Ուղակի շատ բան է կա, շատ է, որ շատ բան է կա, որ անարդարություն է գոր։ Ա, դո միլիարդեր ունեն էլի։ Ա, մեկը մի միլիարդ ունի Հայաստանի։ Միլիարդատեր է սիկերի չէ, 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 որ այն մի միլիարդ ունի թոշակարույի, մարկավարժի չիկի դե բոլոր, ոկե որներ ապրում, ոկե ասպես, Քյուրչյանները նկած ինչպես ասել փողոցները բացել, որ չգիտեմ ինչ է։ Հայ նայա, ով հայ պաշտպանն է, հայ նոկնա, հայ ներատնից, թե չէ խոսելով չի։ Ես կուզենամ նորից եմ ասում, որ ովքեր որ մեղավոր է, որ նրանք պատասխան տան, ոչ թե փոխելով ես մեկի դնում են, եթե մեկին հանում է, մեկի դնում է, մեկին ապրում, սա բան չի։ Օր հայես սիրում, հայացի սիրում, նա էլ թող լինի, թող նա կարողանան հասնել ես նպատակ։